あれ向き、դարատասրջանային քաղաքականությունը մի ժամանակ վերջին շրջանում հաճախ է արձանցվում այս 400 ներ գնելու խնդիր կամ Թուրքիայից, ռուսներից։ Եթե Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ երկիր է, ՆԱՏՕ-ն ունի կանոնադրություն, ըստ կանոնադրության ՆԱՏՕ-ի անդամ երկիրը ՆԱՏՕ-ն եթե ոչ չտշնամ, գոնե մրցակից երկրից զենք գնել իրավություն մի պատճառ է, երկրորդը ՆԱՏՕ-ի երկրները պաշտպանական ընդհանուր համակարգի մեջ են։ Հիմա Ռուսաստանից գնես այս 400-ը բերել տեղադրես, այդ համակարգից փաստորեն դուրս ես գալիս, որտեղ ՆԱՏՕ-ի բոլոր երկրները միանշանակ միատեսակ զենք են օգտագործում։ Բացի այդ, այս 300-400-ը Թուրքիա տեղադրելու դեպքում սպասարկող անձնակազմել է պետք, դրանք պետք է լինեն ռուսական։ Օրինակ, սրանց մի 10 տարի առաջ պետրոիդներ էին տեղադրել Սիրիայի սահմանին, Թուրքիայում, հոլանդացներ ու գերմանացներ, 200 գերմանացի զինծառայող էլ սպասարկում։ Այսինքն Թուրքիան ՆԱՏՕ-ի կանոնադրությունը խախտում է, և դրա համար հավանաբար կարող է պատժվել։ Ինչ առումով կարող է պատժվել, դե գիտեք, Ռուսաստանը Ամերիկա Հանրապետությունների վրա արտահանձվել են, Միացյալ Նահանգները էմբարգո են կիրառում Ռուսաստանի դեմ, դա նշանակում է, դե Ռուսաստանը զենք չի գնում, վաճառել չեն կարող, բայց Ռուսաստանից զենք գնել դու չես կարող։ Այդ պատճառով հարաբերությունները ավելի լարված են, այդ լարվածությունը ուր կտանի, որտեղ սրանց դեր մի քանի տարի առաջ Թուրքիայի ՆԱՏՕ-ից ուտարելու հարցներ հաճախ արձացում, նույնիսկ Լյուքսեմբուրգի արտգործնախարարն է գերմանական թերթերից մեկում մի հատված էր գրել, հետո պատահական չէին գտել։ Դա հանգեցնի Թուրքիայի վտարմանը ՆԱՏՕ-ից, չեմ կարծում, այդ դեպքում դուք կարող եք դարձնել, թե ինչ են արձակում, ըստ երևույթին կարգի հրավիրելու համար։ Վտարել դեպքում Ռուսաստանը փաստորեն կստացվի Թուրքիայի ամբողջովին մղել Ռուսաստանի դիրքը, հետևաբար այդ քայլի հավանաբար չեն գնա։ Բայց կկարողանան կարգի հրավիրել, որտեղ Էրդողանն էլ գիտի, որ իր խորհրդանքներին, որ շատ կոշտ արձագանք է ցուցաբերում Վաշինգտոնը կամ Եվրամիությունը, այդ կարգի հրավիրելու համար է ինչ-որ դիրքային յուրատեսակ պատերազմ է ընթանում Թուրքիայի և իր երբեմնի դաշնակիցների միջև։ Դրա գլխավոր պատճառը, իհարկե, չառաջացի Թուրքիան այն է, որ Թուրքիան իր Սիրիայում որտեգրած քաղաքականությամբ խոչընդոտում է ամերիկյան, ավելի շուտ նաև Եվրամիության ծրագրերը, այդ ծրագրերի մեջ էլ առանձնակի տեղ ունի քրդական ծրագիրը։ Այսինքն Թուրքիան քրիստոնեական ստացած է, որ Հյուսիսային Իրաքի Քուրդիստանի շրջանից հետո նույն է կկրկնվի Սիրիայում, դրա հիմքերն էլ կան, Հյուսիսային Սիրիայի քրդերն էլ փաստորեն ինքնիշխանը չեն ենթարկվում Դամասկոսին, հետևաբար բնակչություն էլ ունեն, դեռ ունեն 60,000-անոց զորք, Ռաքկան, դե գիտեք, այդ Դայիշի կենտրոններ բանում Սիրիայում, հակառակ Թուրքիայի ընդդումներին Միացյալ Նահանգները որոշեցին քրդական ուժերի միջոցով ազատագրել, դա նշանակում է քրդերի դիրքերի ամրապնդում, եթե ոչ միայն Հյուսիսային, Սիրիայի հյուսիսում, այլ մինչև Ռաքկան դաց հատվածում։ Այսինքն մտահոգություն ունեմ, որ հետագայում կստեղծվի միացյալ քրդական պետություն,